Բարի երեկո հարգելի հյուրեր։ Ողջունում ենք ձեզ Cafesjian Արվեստի կենտրոնի հատուկ միջոցառումների սրահում։ Այսօր մեր հանդիպում արվեստի հետ շարքի հերթական միջոցառումն է։ 2010 թվականից Cafesjian Արվեստի կենտրոնը պարբերաբար անցկացնում է հանդիպում արվեստի հետ շարքը, որը ներկայացնում է անվանի մշակույթի գործիչներին, ինչպես նաև արձագանքում կարևոր մշակութային իրադարձություններին։ Վերջերս այս միջոցառման շրջանակներում մենք անդրադարձանք կենտրոնում Հարություն Գալենցի գույնը ձևի մեջ ցուցահանդեսի բացմանը, անդրադարձանք Արտավաստ Փելեշյանի 75-ամյակին, Վարան Փափազյանին, Համո Բեկնազարյանին, այսօր մենք հրավիրել ենք հայ անվանի գրող, դրամատուրգ, հրապարակախոս, մեր շատ սիրելի, հարգելի Պերչ Զեյթունցյանին շնորհավորելու իր ծննդյան 75-ամյակը։ Պերչ Զեյթունցյանը պետական մրցանակի կրկնակի դափնեկիր է, մշակույթի վաստակավոր գործիչ, Ռոմե արվեստների և հասարակական գիտությունների Ձիբերին ակադեմիայի պատվավոր անդամ։ 2007 թվականին Պերչ Զեյթունցյանին հանձնվել է հայաստանյան ծառայելական Սուրբ Եկեղեցու Սուրբ Սահակ Սուրբ Մեսրոպ պատվո բարձր շքանշան, դրանից մի քանի տարի առաջ էլ արժանացել է հայ արվեստի ասպետ, ինչպես նաև Երևանի պատվավոր քաղաքացի կոչումներին։ Մեր երեկոյի ընթացքում արվեստի վաստակավոր գործիչ, թատերագետ, գրականագետ Լևոն Մուտաֆյանը կներկայացնի Պերչ Զեյթունցյանը ժամանակի հոլովույթում բանախոսությունը։ Այնուհետև կդիտենք Պերչ Զեյթունցյանի թատերական ներկայացումներից լավագույն ընտրանի, որից հետո համերգային ծրագրով ելույթ կունենա Լիլիթ Պիպոյանը։ Երեկոյի ավարտին Պերչ Զեյթունցյան «Ապրենք 10 պատվիրաններով» գրքի նվիրատվությունն է Պերչ Զեյթունցյանի ստորագրությամբ, որին կհաջորդի հյուրասիրություն բացօթյա 3 սուզորդների հարթակում։ Հարգելի հյուրեր, խնդրում եմ անջատեք ձեր բջջային հեռախոսները, մաղթում եմ ձեզ բարի երեկո։ Մեր գեղարվեստի պատմության մեջ, հայ նորագույն գրականության, նորագույն արվեստի պատմության մեջ, Պերչ Զեյթունցյանը արդեն իսկ ձևավորել է սեփական ժամանակը, այդ ժամանակի հայեցակարգերն ու հայեցադրույթները, դրա գեղարվեստական արտացոլման յուրատեսակ ձևերն ու մեթոդաբանությունը, այսպիսով գրականության, թատրոնի, հրապարակագրության մեջ ստեղծելով, գոյավորելով այն հզոր հանգրվանը, որը սերտորեն կապակցում է մեր վերջին հարյուրամյակի պատմությանը և արտացոլում է այդ հարյուրամյակի յուրատեսակ գրգիռները, յուրատեսակ արտացոլումները, տագնապները, անհանգստությունները, նաև խնդություններն ու հրճվանքը։ Պերչ Զեյթունցյանի առաջին գիրքը լույս է տեսել 1956 թվականին, երբ նա ընդամենը 18 տարեկան էր։ Սա արդեն ֆենոմենալ երևույթ էր գրականության մեջ, որտեղ հատկապես խորհրդային իրականության մեջ 18 տարեկանը դեռևս համարվում էր պատանի, և նրա առջև փակ էին գրականության, արվեստի այն ճանապարհները, որոնք պետք է տանեին դեպի հանրահռչակում։ Գիրքը հանրահռչակման առաջին քայլն էր։
Եվ Պերչ Զեյթունցյանը նրա առաջին ընկերը գրքով, արդեն իսկ 18 տարեկան հասակում, յուրատեսակ հայտ ներկայացրեց, ներկայացրեց իր ինքնության անձնագիրը, որը հետ այսու երբեք չպետք է ենթարկվեր կարծրատիպերի, չպետք է նրան տաներ տրորված, մաշված ճանապարներով, այլ ճիշտ հակառակը Պերչ Զեյթունցյանի անվանը պիտի կապակցվեին մեր գրականության մեջ յուրատեսակ ավանգարդիստական, մոդեռնիստական դրսևորումները, այսու հաստատելով հետևյալ ճշմարտությունը, որ Պերչ Զեյթունցյանը գրականություն էր եկել ոչ թե սոսկ ազգայինից կամ արդեն ձևավորված միջավայրից, այլ բերում էր մի նոր հայացք, հայացք դեպի դուրսը, դեպի արևմտյան արժեքները, դրանց մեջ փնտրելու, որոնելու այն արձագանքները, որոնք մենք էինք մեզնից ձևավորում, մենք էինք ներկայացնում աշխարհին։ Ինչ եմ ուզում սրանով ասել, Զեյթունցյանի գրականությունը իր առաջին իսկ դրսևորումից արդեն իսկ արևմտյանի և ազգայինի զուգադրումն էր, արևմտյանի և ազգայինի սինթեզն էր, և նպատակը մեկն էր, ազգայինից գնալ դեպի համազգայինը։ Սեփական եսի, սեփական գոյի, աշխարհընկալման սեփական դրսևորումներից գնալ դեպի առավել մեծ աշխարհաճանաչողություն, հայի տեսակին, հայի մտածողությանը ճանապարհ բացել համաշխարհային գրականության և համաշխարհային մշակույթի պատմության մեջ։ Պերչ Զեյթունցյանի առաջին գիրքը լույս տեսավ 1956 թվականին, սա կրկնում եմ ոչ պատահաբար, սակայն Զեյթունցյանը իր ողջ գրականությամբ 60-ականների ծնունդ է, 60-ականների սերնդի հզորագույն ներկայացուցիչներից մեկն է։ Խորհրդային իրականության մեջ և ինչու միայն խորհրդային, ողջ արևմտյան արվեստում 1960-ական թվականները եկան, հաստատեցին նոր հեղափոխականություն, նոր մտածողություն, լուրջ տեղաշարժեր արձանագրվեցին ու գրանցվեցին մարդու ինստիտուտում։ Հոգեբանական սուբստանցից մենք եկանք դեպի փիլիսոփայական սուբստանցի ընկալման, մեկնաբանման ճանապարհները և բացահայտեցինք մարդուն ոչ միայն իբրև յուրատեսակ հոգեբանական ֆենոմեն, այլ մարդուն իբրև աշխարհը ուղղորդող, ժամանակը ուղղորդող բացառիկ արտերևույթ։ Հայ գրականությունը, հայ գեղարվեստը, հայ մշակույթը 1960-ական թվականներին իսկապես արտարծեց այնպիսի երևույթներ, որոնք ոչ միայն դուրս բերեցին մեր իրականության սահմաններից դուրս մեզ, ոչ միայն հաստատեցին աշխարհում մեր տեղը, այլև գլխի վայր շրջեցին կարծրատիպային այն բոլոր պատկերացումները, որոնք ձևավորվել էին 1920-ից մինչև 1960-ական թվականների սկիզբը։ Երաժշտության մեջ Ավետ Տերտերյան, Տիգրան Մանսուրյան, կերպարվեստում սա այն ժամանակաշրջանն էր, երբ Երվանդ Քոչարը ապրեց իր տաղանդի ծաղկման մի փայլուն ժամանակաշրջան, Մինաս Ավետիսյան և մյուսներ, ազգային բանաստեղծության մեջ Սևակի առաջնորդությամբ ձևավորվեց մի նոր շարժում, մի նոր դպրոց, կինոյում բարև եսեմով հաստատվեց ազգային կինեմատոգրաֆի նոր ընթացքը, նոր ճանապարհը, և Սարոյանի «Իմ սիրտը լեռներում է» պիեսի բեմադրությամբ Աճեմյան ազգային թատրոն բերեց ճշմարիտ նորարարություն։ Զեյթունցյանը ահա այս ժամանակի ծնունդ է, գեղարվեստական այս շրջանակի մեջ է դիտարկվում Պերչ Զեյթունցյանի հայտնությունը, մանավանդ որ այս հայտնությունը մեխանիկական չէր, Զեյթունցյանը ընդամենը մի հզոր սերնդի ներկայացուցիչը չէր, այլ ճիշտ հակառակ այդ սերնդի առաջնորդներից մեկը, որովհետև գրականություն էր բերում նոր հայեցակարգեր, գրականություն էր բերում նոր մոտեցումներ։ Եթե 60-ականների սկզբին արդեն իսկ նրա պատմվածքների երկու ժողովածուն, մեզանից հետո վեպը ճանապարհ էին բացել դեպի Զեյթունցյանի բացառիկ ինքնատիպ աշխարհը, ապա 1968-ին ընդամենը 30 տարեկան Պերչ Զեյթունցյանը գրեց ու տպագրեց Կլոդ Ռոբերտ Իզերլի վեպը, որը ազգային մոդեռնի բարձրագույն արժեքներ, ազգային մոդեռնի բարձրագույն դրսևորումներ։ Թեմայի առումով, կերպարաստեղծման առումով, գեղարվեստական պատկերավորման առումով, արտահայտչական սկզբունքների կիրառման առումով և ի վերջո գեղարվեստական կոմպոզիցիայի առումով
այս վեպը հայտնություն էր, այս վեպը եզակիություն էր։ Եվ հենց այս վեպով է, որ Զեյթունցյանը բերեց գրականության մեջ մի նոր հայացք։ Գեղարվեստի ուսումնասիրման նյութը առհասարակ մարդն է։ Մարդ, աշխարհ, մարդ, երկիր հարաբերակցությունն է։ Այս վեպում, սակայն, Պերչ Զեյթունցյանը շրջեց այս բանաձևը և բերեց անհատ ժամանակ փոխկապակցվածության խնդիրը, երբ ժամանակն է ծնում անհատին հաստատված սկզբունքը, արդեն վերանայվեց, անհատն է ծնում ժամանակը, անհատն է ծնում ժամանակի իր մոդելը, անհատն է ծնում ժամանակի փիլիսոփայական այն սիմվոլը, որը տանում է դեպի փիլիսոփայական մետաֆորի հաստատմանը գեղարվեստական գրականության մեջ։ Զեյթունցյանը ոչ թե ստեղծեց սիմվոլներ, ոչ թե հետևեց այս կամ այն փիլիսոփայական ուղղությանը, այլ իր այս վեպով սկիզբ դրեց փիլիսոփայական մետաֆորին, որը մենք պայմանականորեն կոչենք ժամանակ, ժամանակի հոլովույթ կամ ժամանակի շրջագից, սրա մեջ տեղավորելով իր բոլոր ստեղծագործություններում առկա ժամանակի խնդիրը, ժամանակի պրոբլեմը։ Այս վեպին մոտ 9 տարի հետո հաջորդեց արշակ երկրորդ վեպը։ Թեմայի առումով ոչ մի ընդհանրություն չկա։ Չկա կերպարաստեղծման առումով որևէ ընդհանրություն, բայց կա ժամանակի չափազանց հետարքիր ու ինքնատիպ ընկալումը։ Կլոդ Ռոբերտ Իզերլիում դեգրադացված ժամանակի, աղարտված ժամանակի կերպարն է, աղարտված ժամանակի փիլիսոփայական սիմվոլն է։ Արշակ երկրորդ վեպում ճիշտ նույն ժամանակն է, որում գտնվում է գրողը, որում գտնվում ենք մենք բոլորս, բայց այս ժամանակի մեջ գալիս ու խառնվում են պատմական կերպարներ, բերելով արդիական պրոբլեմներ, բերելով արդիական խնդիրներ։ Զեյթունցյանը 1956-ից մինչև այսօր մեր գրականություն, մեր թատրոն բերեց ամենակարևորագույն արժեքը՝ ժամանակի խաղը, խաղի փիլիսոփայական արտացոլումը։ Ու ես համոզված եմ, որ վաղը մյուս օրը, եթե գրվեն, պարտադիր պիտի գրվեն գիտական ուսումնասիրություններ Պերչ Զեյթունցյանի մասին, անպայմանորեն ցանկացած հետազոտող կփորձի գալ ահա խաղի ու ժամանակի զեյթունցյանական ընկալմանը, Զեյթունցյանի գրականության մեջ փնտրելու, որոնելու ժամանակի կերպարը և ժամանակի հոլովույթի մեջ տեսնելու Զեյթունցյան երևույթը, Զեյթունցյան արժեքը, որը արդեն չվախենանք ասել, մեզ համար դասական արժեք է, դասական ներկայություն է։ Շնորհակալություն։ Բարի երեկո։ Հարգելի պարոն Զեյթունցյան, ողջունում եմ ձեզ, շնորհավորում եմ ձեր հոբելյանը, ցանկանում եմ ձեզ ավելի երկար ստեղծագործական կյանք։ Ես եղել եմ, դիտել եմ ձեր ներկայացումները ժամանակի ընթացքում։ Այսօր ուզում եմ, ես նախ գիտեմ ձեր սիրած երգը, մեկը, դրանից պիտի սկսեմ, և ընտրել եմ մի քանի երգեր իմ հին երգացանկից, առաջինը կլինի Անորը, դա է, չէ, դա է, ճիշտ եմ գուշակել։ Սիրտս կտարի, ճաղջիկ արին պես, մարմինս կփոխրի, ճաղջի արին պես, երբ պիտի լուսնա, գիշեր դարի պես, տեսնեի տղան, Chilos nibes, yer piti lusna, kisher daribes, des neidra, chilos nibes, des nem kasei, derkis vartan, vart vur charne. Ski khanzur dam, khanzur vur chay.
shem dam Unal vor charne Okis kashem dam Khandar vor charne Mazes kashem dam Ah, unal vor charne Okis kashem dam Երեկո հարգելի հյուրեր, շնորհակալություն, որ այս երեկո մեզ հետ եք։ 2010-ին, երբ որ Գաֆեսջան արվեստի կենտրոնը մեկնարկեց իր հանդիպում արվեստի հետ ծրագիրը, մենք հնարավորություն ունեցանք անդրադառնալու եւ ներկայացնելու համաշխարհային եւ հայկական մշակույթի ականավոր գործիչներին եւ նրանց արվեստը։ Մնալով հավատարիմ մեր առաքելությանը, ժամանակակից արվեստի լավագույնը ներկայացնել Հայաստանում, և աշխարհին ներկայացնել հայկական մշակույթի լավագույնը։ Եվ այսօր պատիվ ունենք մեր կենտրոնում մեծարելու հայ գրականության ժամանակակից դասական Պերչ Զեյթունցյանին, ով իր անգնահատելի ժառանգությամբ մեզ տվել և տալիս է այնպիսի արժեքավոր դասեր, ինչպիսին են հայրենասիրություն և ազգասիրություն, ազնվություն և բարոյականություն, պատասխանատվություն, նվիրում և հավատարմություն, սեր, հավատ և ազատության տենչանք, առհասարակ համամարդկային արժեքներ և կարևորագույնը, խղճի արթնացում, որն ինչպես հայտնի է Աստծո ձայնն է մեր մեջ։ Պերչ Զեյթունցյանը նորովի է բացում մեր աչքերը, աշխարհընկալման, մեր իսկ դասականների մեծությունը նորովի ընկալելուն։ Եկեք հիշենք Թումանյանի «Երազումս մի մաքի» հայտնի քառյակը, որտեղ մաքին երազում գալիս է և հարցում է անում, օրհնելով իր ձագը ուտողին, հարցնում է, ոնց էր համը իմ ձագի։ Երբ առաջին անգամ լսեցի վարպետի մեկնաբանությունն այս քառյակի ողբերգական նկարագրի վերաբերյալ, եւ որ Թումանյանը ընդամենը 4 տողով ավելի մեծ ողբերգություն է ներկայացնում, քան Շեքսպիրն իր մեծածավալ աշխատություններով, սա կարծես դրոշ դարավ իմ հոգում եւ ստիպեց վերանայել կյանքը, աշխարհընկալումը։ Հարգելի վարպետ,
Մեծ պատիվ է եւ եզակի առիթ այսօր այս բեմից խոսել ձեր մասին։ Իհարկե մենք դեռ շատ անելիքներ ունենք բացահայտելու ձեզ եւ ձեր արվեստը։ Սրտանց շնորհավորում ենք ձեր 75-ամյակը։ Մաղթում ենք ձեզ առաջին հերթին առողջություն եւ որ միշտ լինեք ուսուցիչ եւ աղ մեր երկրի համար։ Թող ձեր հայրական խոսքը եւ խորհուրդը միշտ ուղեկցեն մեր ժողովրդին եւ որ միշտ մնաք որպես ոսկե խրատի գավազանակիրը հայ ազգի համար։ Շնորհակալություն։ Այժմ խնդրում եմ ձեր խոսքը փոխանցեք մեր այցելուներին։ Շնորհակալություն արդյոք Լիլիթ Պիպոյանին, որին ես միշտ սիրել եմ, և Լիլիթ ձեր սիրուն մեր տանը կա։ Հորի շնորհակալություն Լևոն Մուտաֆյանին, ոչ միայն իր բարի խոսքերի համար, այլև այն բանի համար, որ խելացի պրոֆեսիոնալ խոսքեր դա, շատ խելացի։ Մենք ափսոս, օդի մեջ ասեց, օդի հետը գնաց, ափսոս։ Եվ դեզ շնորհակալություն դեր բարի խոսքի համար, և ափսոս, մեծ շնորհակալություն բոլոր հավաքածուներից, բոլորից, որոնք եկել են այսօր մասնակցելու այս երեկոյին։ Գիտեք, ասում են, որ մարդ այնքան տարեկան է, որքան ասում է ինքը, նոր է փորձում փորձել էսա։ Գուցե դա ճիշտ է, իմ դեպքում գուցե ճիշտ է, բայց քանի որ ես նաև թատերան գիտեմ, գիտեք չէ, ռեմարկ են գնում թագագիտ, մեծը ռեմարկ, ինքնախապեություն, 75-ը, 75-ը, և պետք է ապրել այդ տարիքի օրենքներով, երջխապելու հետքից։ Ես գիտեմ, որ հատկավորել այսեր պետք է ասել, որ մշակույթը շատ մեծ ուժ է, այդ բանցին շատ բան է ասված, բայց շատ գեղեցիկ ասել գիրեքով Ռաֆին, Ռաֆին ասում է, որ հյուսիսի և հարավի կրմերի մեջ հաղթեց ոչ այնքան հյուսիս ձեռքը, որքան մի կնոջ Վիչեր Ստովի կերի թոմացի տնակը, դեպա, այն մշակությունը սա է։ Վերջը տարիտ ունեցա իջելու և ասելու, որ դասայեցի նացորով են աշխարով գնաց, միատ գիտ պետք է տանեց է դուտ։ Եվ հարցրել եմ, դու ինչ գիտք է տանեց։ Ասել եմ, Սերվանդեցի դոնգ է պոտը։ Հիմա չեմ անում, ճիշտա, թե ճիշտիվը, կարոր չի։ Ես միակեցրվան ապուրծով ուշին են դա, եվ որ գնամ են աշխարան, ես հայկարանության մեջ չեմ կտում մեկ գիտք, որ ամպոպի իմ հասկացած է այս աշխարիտ։ Ես ընդերի բանին նարճատանը կահամոցեմ, որ երեկ գիտ տանը այդպես, ասեմ բոր գրկերը, առաջինը դերնիկ տեմնջանի կաչլանդարը, երկրորդը Հալոբ պարորդանի մեծավատիվ մորացկանները, երորդը Երվան տոտյանի ընգեր պանչունին, այս երեկի մեջ եմ կտարը։ Կարդը Վահակ ասեց, հիշեց Թումանյանի քարադաղը, նու
հետքին ներոս աշխարի հարու դրողներ հաղաքեր են, որ շորդը աշխարի տաղարդեն դեղությում է։ Եվ բոլորը նույն կարծիքին հատնել, դոնգի խոտը ծերվանդը, հարու դրող։ Հետո գալիսա Տոլստոյ, Շեքսպիր, Մարսել Պրուս, Հոմերոս, Ֆորդեն և Անյանի։ Հիմա ես էլ ասեցի, որ եթե ես հրաշքով այդ հարու հոգու մեջ լինեի, գտայի Թումանյանի այդ մի քայլական։ Երազումս մի մաքի, եկավ Բոնդս արքունքի, ասաց հայքով որդին, ոնց էր ամի իմ ծակի, այդսի դիզերական հողբ չեմ ուսել ես, այդ է անոտ հատ, ամանչրով վարձումոտ է իմ ծակի որ կերա, ոնց էր ամի իմ ծակի, ահավորվար, ահավորով պրություն է, այս ես կարը, ես այն չոր շորանգան եմ ձեզ, եթե շատ իկտավուս սատ չլի խոսգտ, շատ մենտանի չլի խոսգտ, ծտես սունդ մինչև ուծուրան մեկ։ Cheers.